Իմ կարծիքով գործարքը կնքվել է ավելի շուտ, կարծեմ Պապիկյանի նախորդ Փարիզ այցելության ժամանակ։ Պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետության բանակի ամենաթույլ տեղը այսօր այդ առումով հակաօդային պաշտպանության համակարգերն են։ Դուք գիտեք, որ մենք Ռուսաստանի հետ ուղիղ պայմանագիր ունենք միասնական օդային տարածքի պաշտպանության առումով, եւ այդ առումով շատ բարդ էր մեզ հակաօդային սարքավորումներ գնելը, քանի որ մենք միասնական ենք Ռուսաստանի հետ, ու այս պարագայում մեր ունեցած նոր բերվող հակաօդային սարքավորումները պիտի միանան ռուսական ընդհանուր ցանցին, թե չպիտի միանան այս ցանցին, սա լուրջ խնդիրներ է առաջացնում։ Եվ այս պարագայում չգիտեմ ինչքան պիտի մենք շնորհակալ լինենք Ֆրանսիային, որ հաշվի չառնելով անգամ այդ հանգամանքը մեզ տրամադրում է նման սպառազինություն։